Grand Ridge Market, Northridge եւ Granada Hills-ում նորաբաց խանութից կարող եք գնել սննդամթերքի line տեսականի Tarn Բարձրակ արտադրանք 1 հարկի ներքո։ Այցելեք հենց այսօր ձեր ընտանիքի անդամների հետ եւ բարձրակարգ սպասարկումն ու գնումների միանգամայն նոր որակը Grand Ridge Market-ը կդարձնեն ձեր ամենանախընտրելի վայրը գնումներ կատարելու համար։ Tarn բանջարեղեն, մրգեր, սառը եւ Tarn մսամթերքի line տեսականի տեղում պատրաստված թխված կաբլիտներ, խմիչքների անսպար տեսականի։ Անհրաժեշտության դեպքում կմատուցվի նաև քեթրինգ ծառայություն, նոր հասցե ամենօրյա գնումները բարձրակարգ փոցառության վերաձևու համար։